Առողջապահության նախարարությունում իրական քաոս է, հայտարարում է հայկական առողջապահական ազգային խորհրդի նախագահը։ Կոռուպցիան աճում է, բժիշկները կրճատվում, բժշկական հաստատությունները փակվում, ժողովրդի սրտի նախարարն էլ խափում է ժողովրդի վարչապետին։ Ակնհայտ սրտի մեջ ենք մենք ապրում։ Ասում է, որ առողջապահության նախարարությունը կառավարության նիստի ժամանակ իրենց իսկ քաղաքական լիդերին ասում է, որ էլեկտրոնային հերթագրումով է լինելու այդ վերարտադրողական առողջության ծրագիրը, որին որ 200 միլիոն են հատկացրել, բայց լրատվամիջոցից զանգում են, ասում են, հերթագրումը էլեկտրոնային է, նախարարությունից պատասխանում են, որ ոչ, թղթային է։ Այսինքն նույնիսկ կառավարության ներսում նախարարը ստում է վարչապետին։ Վարչապետը կուրորեն հավատում է Արսեն Թորոսյանին, Գրիգորյանը չգիտի, բայց պատրաստ է հրապարակավ փաստերով խոսել առողջապահության ոլորտում տեղի ունեցողի մասին։ Ցավոք, եթե այլի երկու տարբերակը ասեմ, եթե երկրի առաջի դեմքը տեսնում է եւ հանդուրժում է, դա արդեն իսկ շատ վատ է, իսկ եթե չի տեսնում, ապա կոչենք անում, որ տեստի նման բաները։ Իսկ տեսնելու Գրիգորյանի խոսքով շատ բան կա՝ տուբերկլոզի դիսպանսերի փակումից մինչև հիվանդանոցների գաղտնի գնումներ ու նախարարի կնոջ կլինիկային մեծ գումարների հատկացում։ Առողջապահության ոլորտում որևէ հեղափոխական փոփոխություն տեղի չի ունեցել։ Հա, միակ հեղափոխական փոփոխությունը նախարարի կնոջ ղեկավարած հիմնարկի պետպատվերի 3 անգամ մեծացումն է։ Գրիգորյանը պնդում է, սրա հետևանքով օրորի խորանում է բժշկի և հիվանդի միջև անվստահությունը, նրա համոզմամբ սպիտակ խալաթը անարգվում է առողջապահության նախարարության սխալ քաղաքականության պատճառով։ Առողջապահության նախարարության քաղաքականության շնորհիվ պացիենտին բժշկի դեմ են հանում։ Գրիգորյանը նաև ահազանգում է պոլիկլինիկաներից զանգում ու պարտադրում են անգամ բժիշկներին, որ նախարարի սիրած գարդասիլով պատվաստվեն։ Մեզ դիմում են մարդիկ, որ զանգել են, նույնիսկ իմ կոլեգային են զանգել, որ մասնագիտությամբ գինեկոլոգ էր եւ ասել է՝ դուք հասկանում եք, դուք ու՞մ եք զանգել, եւ այնտեղից բժիշկը սկսել է ասել, որ իրենց պարտադրում են։ Հայկական առողջապահության ազգային խորհրդի նախագահը պնդում է, թեև 2020-ին առողջապահության նախարարությանը աննախադեպ մեծ գումար է հատկացվել, սրանով խնդիրները լուծվելու փոխարեն խորանալու են, համոզված է, գումարը անհամաչափ բաշխվելու և աննպատակ ծախսվելու է։ Գրանե Բալայան, Հովանես Իշխանյան, Հայլուր։